սենսացիոն տեսանյութ եւ այսպես ուշադրություն վանոս իրադեղյանը վարչապետ Նիկոլ Փաշինյանին նամակ է գրել որում ասված է Նիկոլ աղետաբեր ծախողումը օր օրի շնչանում է մեշկի դա կո ծախողումը չի լինելու դա ինքնիշխանության ծախողումը չի լինելու քանի որ հարցն ավելին է քան իշխանությունը ինքդ արդեն հասկանում ես թե ինչ ոնց եւ ինչու եղավ թշնամին դարպասների մոտը գոնությունդ կեղծ փաստարկներով ցույցրել են քեզ քո համար ամենասпасելի բան փաստի առաջ կանգնելու համար դու դաշնակից չունես ոչ ներսում ոչ դրսում ուժայինների վրա դուել գիտես չes կարող հենվել անգամ վստահել արցախում դու ոչինչ չունես բացի զինվոր տղա սփյուրքի դերն այդ պարագայում ֆիկցիա է Քո կո, կողպականերին էլ ոչինչ չեն ու նոման իրավիճակներում առաջինն են կես խփելու իրենց վրից դավաճան հողտվողի պիտակը մաքրելու հայաստանում ապրելու իրավունքի համար։ Լևոնին, Ռոբերտին ու Սերժին դավաճանաց ու այսօր քո դուդուկիտակ դու, parողները վկա։ Քայլ արա, քանի դեռ ժամանակն ունես։ Մի պատրվակով հիվանդաց ու բոլորին փաստի առաջ կանգնես ու նշանակելով նոր ընտրություններ։ Այդ երկու շափատ տանների խաղակարտնելի մեր վերջին անգամը օկտեգորտի բոլորին շեղելու համար Արմեն Սարգսյանի վրա ԶԱՊԴ պատերազմ չի թողնի թող հաղթող ուժը ժամանակ ունենա այս թնջուկից դուրս գալու փորձանքը կանխելու համար որոշում կայացնելու համար դու երկու ամիսել ճունես հասարակական աջակցություն դու այլևս ճունես այնպես որ դրա հետ հաշվի նստեն ներսում ու դրսում քայլը라 քանի դեռ դր, դրա շանսը քո зерկերում է հետո դառնալու է դիտորդ վերջում քաղվության նոխաս Քոսիրած Պապ Թակավորը դա չհասկացավ զգոնությունը կործրել էր դու հասկացիր Կարթա Արտաշեսյաններ Կարթա Արտավազդի Ա-ի ճարակուշակ խոսքերը գտիր ասածս խոսքերն ու կարթա հասկացի ինչ եմ ասում այնպես միara որ քո հաջորդը նույն բառերը կրկնի պատմությունը դա Չիների երբ է Չիների ոչ քես ոչան մեր էս մի բուրգ երկրին հարգանքներով վանո news.aghpiur.besttimes.ru Աստիճն այ վերջին շփաթներին Ադրբեջանի հետ աճող քաղաքական տարաձայնությունների պատճառով առևտրի զարգացման կազմակերպության ղեկավար Ալի Ռեզա Պեյմանպակը հայտարարեց։ Նոր պլանով Իրանը, իրանը Իրապրանքները կփոխադրի երկու երթուղով, առանց Ադրբեջանի մասնակցության։ Այդ երթուղիներից մեկը, որը լինելու է Համակայն Ճանապարով, Իրանը Հայաստանի միջոցով կապելու է Վրաստանի, այնուհետև Արևելյան Եվրոպայի երկրների հետ։ Ըստ Իրանի 2-րդ Քայլա կլինիկա Կասպից ծովի տարածքի հзորությունների օգտագործումը, որոնք վերջին տարիներին ավելի քիչ են օգտագործվում, Արևտրի զարգացման կազմակերպությունն իր վերջին ծրագրում պաշտոնապես ցbacել է 6 կանոնավոր Բեռնա փոխադրման գծ Իրանական ապրանքների Կասպից ծովով փոխադրման համար։ Արաբտրի զարգացման գազագերպության եւ Իրանի իսլամական հարապետության նավագնացող ընկերության միջև նոր համաձայնագրի համաձայն Իրանական ապրանքները այժմ կկարողանան արտահանել այնպիսի երկրներ, ինչպիսիք են Ռուսաստանը եւ Ղազախստանը երկու նոր ուղիներով, առանց Ադրբեջանի տարածք հատելու անրաժեշտությամբ։ Newsy.aghpure, Yerevan.times.com Հոկտեմբերի 16-ին ժամը 23-ի համաներում ադրբեջանական զինված ուժերը թիրախային կրակել են Հայաստանի Հանրապետության Արարատի մարզի Երասխամանքի վրա։ Այստեղազանգերի կրակահերթերը ղեկավարել են նպատակային քաղաքացիական տների ուղղությամբ։ Գնդակոծությունից անմիջապես հրտեվել է Երասխամանքի բնակչի 3-ից 4000 հակ խոտի դեզը։ Հրշեջների ժամանակին գալուշնորիվը կրակը մեկուսացվել, որ տների ուղղությամբ չտարածվի։ Սրանք ահաբեկչական հանցավոր արարքներ են։ Այս սանձարձակությունները ադրբեջանական իշխանությունների ճշնամանքի ու ֆաշիզմի քաղաքականության ու ուղիղ արդյունքն են։ Հայաստանի հանրապետության մարդու իրավունքների պաշտպանին ուղղված այս ահազանգերը փաստահավաք աշխատանքների շրջանակում հաստատվել են օբյեկտիվ ապացույցներով ու մի քանի աղբյուրով ծդուղված տվյալներով։ Ադրբեջանական զինծառայողների համար ակն հայտ է, որ իրենք վնաս են տալիս գյուղացիներին, ոչնչացնում են նրանց գույքը, խախտում են նրանց կյանքի ու սեփականության իրավունքը, խաթարում են խաղաղ կյանքն ու անվտանգությունը։ Այս արարքը եւս մեկ անգամ հիմնավորվում է, որ պետք է կատարվի Եվրոպայի խորհրդի խորհթարանական վեաժողովի ԵԽԽՎ 2021 սեպտեմբերի 27-ի թիվ 23912021 բանաձևի անվտանգության ապա ռազմականացված գոտի ստեղծելու պահանջը գրառումը կատարել էր Արման Թաթոյանը իր Facebook-յան էջում Բաքուն խաղաց Թեհրանի հետ։ Մերկելը դե ֆակտո հաստատեց դա։ Իրանի միջուկային ծրագրի շուրջ բանակցյունը որոշիչ փուլում է։ Իսրայել կատարած այսպես ասած հայտարարությի այս ընթացքում հայտարել է Գերմանիայի ղերացող կանսլեր Անգելա Մերկելը։ Նա նշել է, որ 2015-ին ձեռբերված համաձայնությունը օկտակար է, որը սակայն հետո կասկածի տակ դրեց ԱՄՆ-ի նորնախագահը։ Մերկելը նշել է, որ այդ գործում դեր է ունեցել նաև Իսրայելի կառավարությունը։ Այն ժամանակ կառավարությունը գլխավորում էր Նաթանյաում։ Այժմ Նաթանյաոն վարչապետ չէ։ Նաինչպես հայտնի է ի զիջել է կոալիցիոն նոր կառավարությունը։ Մերկելը հայտարարել է, որ Եվրամիությունը, ինչպես նաև ԱՄՆ, Ռուսաստանը եւ Չինաստանը չպետք է ཐུլտան, որเปզի Իրանը Միջուկի հարստացման գործընթացում հասնի միջուկային սպառազինության հնարավորության։ Իսրայելում Մերկելի հայտարարությունները վկայում են հերթական անգամ թե խոշոր հաշվով իինչն է Իրանի շուրջ ներկայիս լարվածության այսպես ասած առանցքում կամ խորքում վորը դրսևորվում է Ադրբեջանա-Իրանյան լարվածության տեսկով, իսկ Հայաստանում անկալվում է իբրև Իրանի ընդվզում Զանգեզուրյան միջանցկի դեմ։ Այն որ այդ միջանցկի օրակարգը չի բխում Իրանի շահից եւ հետաքրությունից անկասկած է, սակայն այստեղ կա մի հարց եւ հասկանալու անհրաժեշտություն, թե ինչ էր ստվասվում այդ օրակարգի առնչությամբ, որ Իրանից պահանջեց այդպիսի զորավարժություններ եւ այսպես ասած լարվածության գեներացիա։ Տեսանելի հողի վրա չկա ոչինչ, որը հիմք դա կարծելու կամ եզրակացնելու, որ Միջանցկի հարցում սпасվում էր որևէ նոր զարգացում։ Իհարկե, միշտ հնարավոր է դիտարկել Ադրբեջանա-թուրքական որևէ ագրեսիա, սակայն դա իևս տեսական դիտարկման շարքում էր։ Չկա որևէ իրական նախադեպ, որը թույլ կտար այս պահին հավանական համարել այսպիսի մտալու զարգացում։ Ըստ այդեմ ավելի ու ավելի խոսուն են նշանները, որ Թեհրանի համար միջャնսկը այսպես ասած առիթ է, իսկ բուն պատճառները ավելի խորքային էին։ Եվ թեհրանը դերևս փորձում է միջուկային հարցում միջազգային ճնշմանը դիմակայել ռեգիոնալ մակարդակում որոշակի պատներ ձևավորելով, որը իսկին կարող է լինել 3:3-ը։ երեկ Աշդրությանը արժանի որ ամիսներ շարունակ ըստեղության լեռուսյան մատնված ձևաչափի վերաբերյալ խոսակցությունը ակտիվացավ միայն Իրանի ցորցողությունների, այսպես ասած Իրանի ադրբեջանական լարվածության հետևանքով ստեղծված նոր մթնոլորտում։ Այն որ բուն խնդիրը հենց կապված է միཅուկ այն ծրագրում վրճռորոշ ժամանակահատվածի հետ, վկայեց դերևս օրեր առաջ ԱՄՆ Պետքարտուղար Բլինքենի զանգը Մոսկվա, որը ժամերով նախորդեց Իրանի արտգործնախարարի եւ Ռուսաստանի իդաշնության նախարար Լավրովի հանդիպմանը։ Այդ զանգի ընթացքում Մլինկենը խոսել էր Միջուկային ծրագրի մասին, իսկ հաջորդ օրը արդեն ԱՄՆ Պետքարտուղարության խոսնակը հայտարարել էր, որ Իրանը պետք է վերադառնա բանակցության եւ ներկայիս վիճակը չի կարող ձգվել անվերջ։ Այստեղ հատկանշական է այն, որ Բաքուն փաստորեն խախաց իրավիճակի լարվածությունը գեներացնելու տրամաբանությամբ։ Այսինքն փաստացի դարձավ այդ գործում Թեհրանի խաղընկերը Արդյոք មាន3.3 ակտիվացնելու հաշվարկով, թե Ադրբեջանի որոշակի փաստարքներ էին Պետ նաև այլ հարցեր լուծելու համար։ Այդ ֆոնին Իրանի արտաքին գործերի նախարարը հայտարարել է, որ Բաքուն եւ Երևանը իրենց համար կարևոր գործընկերներ են եւ Թեհրանը չի գործի մեկը մյուսի դեմ։ Նա նշել է, որ առաջիկայում կայցելի Երևան ու Բաքու։